Գյորջյան Կասկադ 60 ամիս փուլային վճարում բազմաթիվ առավելություններ։ Պարոն Ավինյան, դուք ոնց եք? Մեկ իմիջիայլոց նիստերի ժամանակ ձեր դեմքը փոխվում է, անկեղծ անհանգստանում եմ։ Ստե միած սրտացավ մեկը չկա, ես եմ ասում, ոնց եղավ, եթե կարիք կա օգնեմ, անկեղծ առանց սարկազմի։ Ես այդ վերջի հատվածից պարոն Ստեփանի անդրադառնամ, պարոն Ավինյան, այդ շատ խիստ պահանջ։ Կարող եք բացատրություն տալ, թե աշխատանքային ժամին Աջափնյակի թաղապետարանի աշխատողը, որը որ ձեր հետ գնացել էր շրջայցի ու պարզվավ շատ վատ են աշխատել, նկատողություն եք տարել, ինչ գործունեները զվռնում էր Մայրաթորի բակում ու մի հատ էլ մեկնաբանություններ էր տալիս։ Կանաչապատման Բեգոյանի օֆիսի այնտեղ ինչ գործուներ աշխատանքային ժամի, կամ շտապօգնության ժողովրդին ուղարկել եք, շտապօգնությունը էլ հետը ուղարկեիք։ Ընդ շտապօգնություն են կանչը, մարդ չկար շտապօգնությունով գալու։ Լավ, հիմա ասենց շարունակեմ Անտիվան համար։ Աշխատանքային ժամին քաղաքապետարանի աշխատողները ինչ իրավունք ունեն շրջիկ թափառախմբի անդամներ դառնան։ Այդ դրա համար են պարգևավճար տալիս։ Դրա պահանջը սկիզբ դնում եմ։ Աշխատանքային ժամին ինչ գործ ունեն քաղաքապետարանի աշխատողները այնտեղ։ Մի մասն էլ ամոթից գնացել պատերի տակ են կային, մալադեց այդ մարդկանց, իրանց չեմ անդրադառնա, իրանք գիտեն։ Շնորհակալություն նաև այդ մարդկանց։ Սիրելի երևանցիներ, հաջորդ տարի դուք վճարելու եք 26 միլիարդ դրամ գույքահարկ։ Սիրելի երևանցիներ, միասնական տոմսային համակարգով այս մարդիկ փոխանակ նորամուծություն արեցին, այս թանկության Քավոր Սուրեն Գրիգորյանը չեմ էլ ուզում անունը տամ, բերես ներդրեց այդ թելսելը, դառավ մի հատ փորձանք, սկսեց ավելի քիչ փող հավաքել։ Ժողովուրդ, աբսուրդ է, եթե 600,000-ի տեղ ընդունենք 500,000 վերգետնյա տրանսպորտով օգտվող մարդ կա, բազմապատկեք 100-ով, բազմապատկեք 565-ով, 18 միլիարդից ավել փող ալնում։ Բոլորս գիտակցում ենք, որ դուք ասում եք 600,000, դրանք գումարած են մետրոյի օրական 70,000 երթևեկողները։ Ժողովուրդ, այս ծավալի փող, որ կորում է մեր բյուջեից, դրա համար մի հոգի պատասխանատվություն կրում է, թե չէ։ Պարոն Ավինյան, պիտի թափանցիկ լինի բյուջեն Երևանցու համար։ Իմ համար համենայն դեպս լրիվ թափանցիկ է։ Ես տեսնում եմ որտեղ է փողերը, որտեղ է սխվում, ինչ է լինում, ուր է գնում, հասկանում եք։ Մանկապարտեզների հարցը։ Լավ, այս տարվա մանկապարտեզների մեջ չեմ տեսնում հաջորդ տարվա ծախսերի մեջ, որ դուք գրածնեիք օրինակ 105 մանկապարտեզը, չնայած Թևոսյանը Անդրանիկն ասեց, որ այս շաբաթ կարող եմ գնալ նայել 105 մանկապարտեզը։ Հետևողական գնալու եմ նայեմ մանկապարտեզները։ Մեր գնաց Հանրապետության կուսակցության մեր ներկայացուցիչը, որ ասե Երևան բժշկական կենտրոնի մասին գոնե չխոսեր, էլի։ Հենց դիմացը ծննդատունը ձեր ժամանակ փակվել է։ Այդ Երևան բժշկական կենտրոնը գնացել եմ, լացս եկել է։ Էլ ով ասես եկավ խնդրեց, որ չանդրադառնամ այդ թեմային, բայց ստիպում եք, որ գնամ Երևան ԲԿ-ին անդրադառնամ։ Հատիկ առատիկ, Հայատի Զիբիլից բռնած, այն օր անձրևը գալի լցվում է մեջը տնից վերջացրած։ Գոնե մի խոսացեք, էլի ժողովուրդ։ Հանգիստ մեր համար նստած ենք։ Այսօր էլ կուլտուրական հենց եկեն մեր համար sense խելոք նիստ են կանում։ Էլի դու, պարոն Ավինյան, ներողություն, բայց ես նկատողություն չեք ուզում տալ։ Չէ՞ որ դուք առաջի ոչ պարկեշտ խոս։ Մի հատ նկատողություն է պարոն Ավինյանին, իր կողմից, իմ կողմից չէ։ Չեմ էլ ուզետամ։ Ուրեմն սիրելի երևանցիներ, հաջորդ տարի չի լինելու ճոպանուղին, չի լինելու նոր ավտոբուսներ, չի լինելու նոր ենթակառուցվածքներ, չի լինելու նոր մանկապարտեզ, 13 մանկապարտեզն ամեն տարի խոսք են տալի։ Հիմա ես ոնց հավատամ, որ եկող տարի լինելու է։ 3-4 տարի նույն մանկապարտեզը գալիս, լավ այդ փողը որ գրել եք, որ ծախսելու եք, ու չեք ծախսել, ինչ ա եղել այդ փողը։ Ինչ ա եղել այդ փողը։ Հաջորդը որ Երևանը բեռնաթափված չի լինելու։ Երևանի քաղաքային իշխանությունը մի հատ պարկինգի, մի հատ ավտոկայանատեղի պլանավորում կամ կառուցել չունի։ Երբ որ քաղաքի բեռնաթափման կարևորագույն, այն ամենահենքային խնդիրներից մեկը նոր կայանատեղիների կառուցումն է, ժողովուրդ ջան, հասկանում եք, բայց դրա փոխարեն թաղապետերին 707 միլիոն դրամ գրեֆ հաստում, հրատապ խնդիրների լուծման հարցեր։ Այ քեզի հրատապ խնդիր։ Հələ մատ գնացեք բացեք տեսեք ո՞ր մեկն է հրատապ եղել։ Մի հատ չնախատեսված ունեն, մի հատ էլ հրատապ ունեն։ Նորմալ չի այդ ամբողջը, հասկանում եք։ Ուղղակի նորմալ չի։ Հիմա ուրիշ հարց տամ ձեզ։ Այդքան որ ասում եք, այսքան անտառ են կարել, այդ Նուբարաշենում եք ասում 13 հեկտար։ Մի քանի տարի դի լսում եմ, որ այդքան սարքում եք այդտեղ այդ անտառները։ Ուր է։ Ուր է։ Դրա փոխարեն այնքան կռիվ արեցի, մերեցի զորով, հազիվ Ծիծեռնակաբերդի խճուղին սարքվավ։ Միջզևի վատել, այս ծնծնգում արդեն։ Դե կուլտուրական ավարտեմ։